Պատժամիջոցներ պատերազմի վտանգ սով, Միացյալ Նահանգների ու Իրանի փոխադարձ սպառնալիքները շարունակվում են։ Հոկտեմբերին Իրանն ազատվում է պատժամիջոցներից ու կրկին իրավունք է ստանալու գնել զենքեր։ Ամերիկան սպառնում է կիրառել նոր պատժամիջոցներ, Իրանն էլ հակահարված է խոստանում։ Թեհրանը չի հանդուրժի միջուկային գործարքին քաղաքական հարված հասցնելու Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձերը, կպատասխանի դրան, մենք վճռական ենք տրամադրված։ Թե ինչ հակահարվածի մասին է խոսում Իրանի նախագահը, փորձագետները դժվարանում են հստակ պատասխանել։ Վարդան Ոսկանյանը չի բացառում տեղային բախումները։ Հակահարված ասելով կարելի է հասկանալ քարոշչական հակահարվածը, կարելի է հասկանալ դիվանագիտական հատվածում հակահարվածը, կարելի է հասկանալ նաև, եթե վատագույն սցենարը հաշվարկենք, նաև ռազմական տիրույթում հակահարվածը, ընդ որում դա չի նշանակում, թե տեղի կունենա Իրան Միացյալ Նահանգները ուղղակի բախում, որովհետև գիտեք, մերձավոր արևելյան տարածաշրջանում շատ դեպքերում ԱՄՆ-ն և Իրանը մրցակցում են կամ սեփական շահերը առաջ են մղում նաև սատելիտների արբանյակների միջոցով։ Փորձագետների խոսքով Ամերիկան գործի է դնելու բոլոր ուժերը Իրանի դեմ սահմանափակում կիրառելու գործում միայնակ չմնալու համար։ Միացյալ Նահանգները ցանկություն ունի, որպեսզի Իրանի դեմ սանկցիաներին միանա նաև միջազգային համայնությունը, ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, բնականաբար պետություններ կլինեն, որոնք Միացյալ Նահանգներին այս հարցում կոժանդակեն, և կարծում եմ միջազգային հանրության որոշ խաղացողներ, որոշ պետություններ որոշակիորեն կսպասեն, տեսնեն արդյոք Դոնալդ Թրամփը ընտրվում է ուրեմն Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում, հետո նոր կսկսեն ինչ-ինչ գործողություններ իրականացնել Իրանի դեմ։ Ոլորտի մասնագետները վստահ են, շատ բան կախված է առաջիկա ԱՄՆ նախագահի ընտրությունից։ Աննա Սարգսյան, Գարտիկ Նահապետյան, Artnews։